Հարութ, էս ուր ենք ընկե, ախպեր։ Ախպեր, թողենք գնանք ստեղից։ Հա, բայց ոնց։ Փակել են դռներս։ Հա, հիմա ի՞նչ։ Ովքեր են, ուր են դրանք, արա։ Իրանք են։ Անունը Սմահա, ապեր։ Դժոխք։ Ավո, ախպեր։ Հարութ։ Դուք եք էլ է, ապեր։ Հը։ Էս հարցը հնչեց իմ աղբոր կողմից։ Ու դրա դիմաց մենք ակնկալում ենք ձեր պատասխանը։ Ախպերներ ջան, հա մենք ենք եղել, բայց մենք ջոգել ենք մեր սխալը։ Йո, էս ի՞նչ ասում, արա։ Արա, բայց ո՞նց ջոգեք, արա, որ մեր վրա խաբար չելավ, արա։ Այ։ Մարդուն ջոգելու համար կոխում են մսաղացի մեջ, աղում են, նոր են ջոգում, ապեր։ Մարդուն ջոգելու համար գցում են կարտոշկա կլպելու ստանոկի մեջ, մի հատ լավ կլպում են, նոր են ջոգում, ապեր։ Կամ կապում են տան ետևից, քաշում են, շումախերություն են անում, ապեր, ճռիկ-վռիկ նոր են ջոգում, արա։ Արա, կամ էլ, արա, կոխում են տանկի պուշկի մեջ, ստալյադի փոխարեն իրան են կրակում, արա, նոր են ջոգում, արա։ Հիմա այդ գործողությանը, որպեսզի մենք տանք տրամաբանական սկիզբ, մեզ առաջինը պետք է մաքրվել այս աղբից, որ մեր երկիրը մաքուր դառնա, զտարյան, անպիղծ, անապական։ Ու դրա համար մեզ ինչ ա պետք։ Տանկի բանալի։ Էբեր բալնիկն իմ մոտ ա։ Դե արի սկսենք մեր թեթև ատլետիկան։ Արա, այ, այ մոլորակայիններ, էդ վերջը հասաք ձեր ուզածին, արա, ձեր նպատակին։ Հա՞։ Թե մինչև, արա, չեք ընկնում դժոխքի ձեռը, կամ մահը հրաշք չի գալի, արա, խեցները գլուխները չեք հավաքի, արա։ Մա, գնա այդ տանկը խոտ տուր, թող մի քիչ մատորը տաքանա։ Արա, տասովշիկ, այդ փշալարերը ստեղ ա։ Հա, ստեղ ա։ Դե դավայ, մի հատ գնա այդ զագատովկեն արա, մինչև մենք սրանց ստե կապենք, մապենք։ Տղեկ, մեռնեմ ձեր սրտին, պետք չի էլի։ Բա պտի մեռնես մեր սրտին, բա ի՞նչ պտի անես։ Կամ էլ տանկի հետևից կկապենք, սենց կքաշ գաս։ Ախպերներ, ներող կլնեք, էլի։ Ընկեք առաջ, արա։ Давай, давай։ Արա, հոտ, ի՞նչ ես կանգնես դե, գնա դուռը բաց։ Ապե, ես գնացի տանկը խոտ տամ։ Արա, կայնեք, այ, այ մոլորակայիններ, արա։ Հեսա դուք ձեր հալը կտենաք։ Որ ես տեղ։